Երջանիկ է այն մարդ, ով գնահատում է կյանքի ամեն մի վայրկյանը, ողջույն եթերում կյանքի համն է, հաղորդում, որ կանդրադառնա այն ամենին, ինչը կօգնի ապրել առողջ և երջանիկ։ Իսկ թե ինչ էջերից է բաղկացած մեր այսօրվա եթերը, կարող եք տեղեկանալ մեր հաջորդ էջից։ Խորհուրդներ, անդրադարձեր հարցերին ու պատասխաններ բժիշկների կողմից, եղինչ, ուսատեսակ, որից կառաջարկվեն բուժիչ միջոցներ, բրնձի նոր դիետա, որը կիրառելի է մի շարք երկրներում, ֆիզիկական վարժություններ, որ առաջարկվում են յուրաքանչյուր օր, ինչ են բացահայտել գիտնականները փոքրիկ երեխաների մասին, այս և այլ մանրամասներին տեղեկացեք մեր եթերում։ Եկավ ձեր հարցերին անդրադառնալու և խորհուրդներ լսելու ժամանակը, ժողովրդական ավանդական բուժիչ միջոցներ, եթերում բժշկական խորհուրդներ ամենօրյա էջն է, եթե դուք եվս հարցեր ունեք, ակտիվ եղեք։ Հաճախ եմ լսում սնկային հիվանդությունների մասին, ինչպես է այն փոխանցվում և ինչ անել նման դեպքում, Հասմիկ Դավթյան։ Մաշկի, լորձաթաղանթի և ներքին օրգանների սնկային հիվանդությունները, որոնց առաջացման պատճառը հանդիսանում են կանդիդա խմբի սնկերը, կոչվում են կանդիդոզներ։ Հիվանդությունը հայտնի է եղել դեռ վաղ ժամանակներից և տարածված է բոլոր երկրներում։ Վարակման պատճառ կարող է հանդիսանալ կանդիդոյով հիվանդ մարդը, ինչպես նաև սերտ կենցաղային շփումը, սեռական հարաբերությունը, հարաբերության ընթացքում կարող է վարակը տարածվել, ինչպես նաև տվյալ մարդու անձնական իրերի օգտագործումը, սաները կամ մյուս բաները։ Հիվանդության առաջացմանը պատճառ են հանդիսանում նաև երկարատև ժամանակ հակաբիոտիկների օգտագործումը, իմունիտետի ընկճումը, ինչպես նաև հորմոնալ խանգարումները և թույլ իմունիտետը։ Այս հիվանդությունը կարող է ի հայտ գալ ցանկացած տարիքում։ Երեխաների մոտ այն կարող է ի հայտ գալ գլխի մազածածկ մաշկի սնկային հիվանդության դեպքում, որի առաջացման պատճառը դա տրիխոֆիզիա խմբի սունկն է։ Այն առաջանում է հիմնականում, երբ երեխաները շփվում են հիվանդ կենդանիների հետ։ Սնկային հիվանդությունները բազմաթիվ են և կարող են ախտահարել գլխի մազածածկ մաշկը, եղունգները, լորձաթաղանթները, ինչպես նաև ներքին օրգանները։ Ներքին օրգանների սնկային հիվանդության ժամանակ լինում է քոր, արտադրություն, սպիտակագորշավուն գույնի, լինում է կարմրություն, ցավոտություն, որը ավելի շատ նկատվում է սեռական ակտի ժամանակ։ Բերանի խորոչի սնկային հիվանդությունը դա ավելի շատ լինում է ծերերի մոտ, քանի որ նրանց մոտ ավելի արտահայտված է լինում իմունիտետի անկումը, նյութափոխանակային խանգարումը, ինչպես նաև պրոտեզների կրումը։ Բերանի խորոչի կանդիդոզին կարող են նպաստել նաև ստոմատիտները, որի ժամանակ լինում է լորձաթաղանթի կարմրություն և լինում է այտուց, որը խանգարում է կլման ակտը, լինում է ցավոտ և անհանգիստ։ Եղունգների սնկային հիվանդությունը դա կարող է լինել ցանկացած տարիքում, որը որ բերում է եղունգների ախտահարում, դեֆորմացիա, թեփոտում, այն եղունգները կարող են կոշտանալ և լինում է օնիխոմիկոզ, այսինքն առաջնային սնկի առկայությունը, որը որ բերում է օնիխոդիստրոֆիա, այսինքն եղունգի ձևի փոփոխման։ Ուստի մաշկային ցանի առաջին իսկ էլեմենտների դեպքում ցանկալի է անցնել լաբորատոր հետազոտություն, որի ժամանակ կվերցվի ոչ միայն մաշկի քսուկի հետազոտությունը, այլ նաև կհետազոտվի արյան ընդհանուր պատկերը, պարազիտակրությունը, կալցի դեֆիցիտը, հորմոնալ շեղումները, որոնք որ կարող են պատճառ հանդիսանալ կանդիդայի առաջացման։ Իմ բժշկական կենտրոնում կատարվում է լաբորատոր բոլոր տեսակի հետազոտություններ, ինչպես կլինիկական, այնպես էլ բիոքիմիական, սերոլոգիական։ Հետազոտությունների արդյունքում բուժումը կկատարվի նեղ մասնագետների կողմից։ Հիվանդը ունի հնարավորություն խորհրդակցելու և մաշկաբանի, և էնդոկրինոլոգի, և գաստրոէնտերոլոգի հետ։ Սնկային հիվանդությունները դեղորայքային բուժման հետ զուգընթաց ժողովրդական բժշկությունը խորհուրդ է տալիս հետևյալ դեղատոմսը։ Քնախոտի վերգետնյա մասով պատրաստում են քսուկ 1:10 հարաբերության, որը խառնվում է լանոլինի և վազելինի հետ միասին, և այն ցուցված է օգտագործել արտաքին օգտագործման համար, օրը 1 անգամ բարակ շերտով 20 օր։ Եղեք առողջ։ Եղինջի օգտակար հատկանիշները շատ են, այն մատչելի է հասու ամենքին բուժիչ և ինչու ոչ նաև համեղ։
Եղինջը շատ օգտակար է օրգանիզմի, այն բաղկացած է ահռելի քանակությամբ բուժիչ ու օգտակար նյութերից։ Մենում այն եւս լայն կիրառում է ունեցել։ Ասում են, որ մարդիկ եղինջի միջոցով բուժել են վերքերը, կիրառել այն որպես միզամուղ, վիտամինները լրացնող միջոց։ Ժողովրդական բժշկության մեջ եղինջը եւս լայն կիրառում ունի։ Այն օգտագործել են թուրքի, երիկամային քարերի, արնահոսության, միզապարկի, սրտի հիվանդությունների ու ալերգիաների բուժման համար։ Եղինջը օգտակար է նաև մազերին, կարելի է եղինջից թուրմ պատրաստել և հենց այս թուրմով էլ լվանալ գլուխը, այն օգնում է նաև մաշկային խնդիրների դեպքում։ Եղինջը բնության պարգև է, այն հագեցած է վիտամիններով, կարելի է սնվել 100 գրամով ու լրացնել օրվա պահանջվելի վիտամին A-ի քանակությունը։ Բացի այդ, այս խոտաբույսում տեղ են գտել K, E, B խմբի վիտամիններ, երկաթ, կալցիում, մանգան, տանին, օրգանական թթուներ, որոնք այս մթերքը բուժիչ են դարձրել։ Այն օրգանիզմի համար ընդհանուր դիմադրողականությունը բարձրացնող միջոց է հանդիսանում, օգնում է, որպեսզի օրգանիզմը պայքարի հիվանդացին բացիների դեմ, լավացնում է ածխաջրերի ու սպիտակուցների փոխանակումը։ Եղինջը պարունակում է նաև վիտամին K, ինչը նշանակում է, որ այն օժտված է հակաբորբոքային հատկությամբ, բացի այդ մաքրում է արյունը։ Եղինջն օգտակար է շաքարային դիաբետի ժամանակ, այն խորհուրդ է տրվում նաև երիկամների ու լյարդի հիվանդությունների դեպքում։ Իսկ այժմ անդրադառնանք բուժիչ միջոցներին։ Մաշկի վնասվածքների ժամանակ կարող եք չորացրած ու մանրացրած եղինջը խառնել վազելինի հետ ու վնասված հատվածում տարածել։ Պետք է օգտվել այս բաղադրատոմսից օրական 2 անգամ։ Մազաթափության կամ առատ թեփի ժամանակ պետք է ողողել գլխամաշկը եղինջի թուրմով։ Այն պատրաստելու համար հարկավոր է 1 ճաշի գդալ չորացրած եղինջը լցնել 1 բաժակ երմանջ ջրում, 1 ժամ թրմել ու ողողել գլխամաշկը։ Սակավարյունության ժամանակ այն եւս օգտակար է։ 2 ճաշի գդալ եղինջը 15 րոպե թրմեք 1 բաժակ երմանջրում ու օգտվեք այս թուրմից օրական 3 անգամ՝ ուտելուց առաջ փոքր բաժակի չափով։ Գաստրիտի դեպքում եղինջը եւս օգնության կհասնի։ Կարող եք օգտվել հետեւյալ բաղադրատոմսից։ Սուր գաստրիտի դեպքում վերցրեք 1 ճաշի գդալ չորացված եղինջ, նույնքան եզան լեզու, սրոհունդ ու երիցուկ։ Այս բոլորը լցրեք 1 լիտր երմանջրի մեջ, թողեք 2 ժամ ու օգտվեք օրական 1 բաժակի չափով։ Բուժման տևողությունը 7-ից 10 օր է։ Իսկ այժմ 1 այլ բաղադրատոմս, որը կօգնի լավացնել մազերի աճն ու կանխել մազաթափությունը։ Վերցրեք 100 գրամ մանրացրած եղինջը, վրան ավելացրեք 1/2 լիտր ջուր ու 2 ճաշի գդալ քացախ։ Եփեք այս ամենը 30 րոպե, թողեք գոլանա ու տրորեք գլխամաշկն ու մազալմատները։ Սա եւս շատ արդյունավետ ու լավ բուժիչ միջոց է։ Դե իսկ մենք հիշեցնենք, որ եղինջը կիրառվում է նաև խոհանոցում, որից պատրաստվում են համեղ ապուրներ ու սոուսներ, ուստի կիրառենք այն։ Այսօր կառաջարկենք ձեզ բրնձի դիետայի եւս մեկ տարբերակ, որը շատ պահանջված է եւ իհարկե արդյունավետ։ Բրինձը ոչ միայն համեղ, այլև օգտակար մթերք է։ Այն պարունակում է ամինաթթուներ, B խմբի վիտամիններ եւ այլ օգտակար եւ օրգանիզմին անհրաժեշտ նյութեր։ Սակայն այսօր խոսելու ենք բրինձի մեկ այլ առավելության մասին։ Դա նիհարեցումն է, որը կարելի է իրականացնել բրինձի հետեւյալ դիետայով։ Եվ այսպես, տարբերակ 1. պետք է 1 բաժակ բրինձը խաշել ու ողջ օրվա ընթացքում սնվել միայն այս ուտեստով, այն էլ փոքր բաժիններով։ Այս ուտեստի հետ մեկտեղ կարելի է օգտվել միայն խնձորի հյութից, իսկ եթե շատ քաղցեք, ապա կարող եք 1 կամ 2 հատ խնձոր ուտել։ Այս սննդակարգին կարելի է հետևել 2 օր։ Հաջորդ տարբերակի համար անհրաժեշտ է 250 գրամ բրինձը խաշել, բաժանել 3 մասի։ Նախաճաշին բրինձը խառնեք 1 բաժակ անյուղ յոգուրտի կամ մածունի հետ ու վրան 1 թեյի գդալ մեղր ավելացրեք։ Ճաշին բրինձի հետ կարելի է օգտվել 100-ից 150 գրամ անյուղ մսից, լավ տարբերակ է հավը կամ ձուկը։ Իսկ ահա ընտրիկին սնվեք կրկին բրինձով ու բանջարեղեններով։ Այժմ անցնենք 3-րդ տարբերակին, որի համար մեզ կրկին անհրաժեշտ է բրինձը խաշել ու 3 մասի բաժանել։ Նախաճաշին սնվեք 60 գրամ բրինձով, 1-ական խնձորով ու 1 բաժակ կանաչ թեյ ըմպեք։ Ճաշին սնվեք բանջարեղենային արգանակով, թարմ բանջարեղենային աղցանով ու կանաչեղենով։ Ընթրիկին օգտվեք 50 գրամ բրինձից ու շոգե խաշած դդմիկից։ Հիշեցնենք, որ բրինձն ունակ է օրգանիզմից մաքրել աղն ու վնասակար նյութերը, այնպես որ դիետան նաև առողջարար է։ Բրինձի դիետան հիանալի տարբերակ է օրգանիզմը մաքրելու և ավելորդ քաշից ազատվելու համար, մնում է միայն ցանկություն գտնել։
Հետաքրքիր բացահայտում են կատարել գիտնականները, որ վերաբերում է փոքրիկ երեխաներին։ Դիտենք, թե ինչ են բացահայտել նրանք, քանի որ շատ հետաքրքիր է։ Ամերիկացի գիտնականները կատարել են մի հետաքրքիր բացահայտում, որ առաջինն է համարվում։ Նրանք հետազոտել են 1 տարեկան ու մի փոքր ավելի հասուն տարիքի երեխաներին ու ասել, որ անգամ այս փոքրիկ տարիքում երեխան հասկանում է ամեն բան ու ունակ է անգամ հասկանալու մեծահասակների էմոցիոնալ վիճակը։ Նրանք իհարկե դա ընկալում են տեսողական զգայարաններով, բացի այդ փոքրիկներն ունակ են ընկալել ավելի, քան մենք ենք պատկերացնում։ Նրանք կարող են անգամ կառավարել իրենց։ Ինքնակառավարումը, որ ձևավորվում է երեխաների մոտ առաջին 3 տարիների ընթացքում, հոգեբանների կողմից մեծ կարևորության է արժանանում։ Նրանք ասում են, որ փոքրիկները հասկանում են, թե ինչ է կատարվում շրջակա միջավայրում։ Գիտնականները սա ապացուցելու համար մի խումբ 1 ու մի փոքր ավելի հասուն տարիքի երեխաներին տվեցին տարբեր խաղալիքներ, իսկ մեծահասակներից մեկը, մտնելով սենյակ, վերցրեց 1 խաղալիք, սկսեց բողոքել այդ խաղալիքից, դժգոհության շարժումներ արտահայտելով։ Հետագայում, երբ երեխաները մենակ մնացին սենյակում, նրանք վախեցան կպնել այդ խաղալիքին ու վերցնելով այն դեն նետեցին։ Այնպես որ գիտնականները ասում են, որ երեխան հասկանում է գրեթե ամեն բան, աշխատեք, որպեսզի նա մեծանա հանգիստ ու խաղաղ մթնոլորտում։ Նրանք, ովքեր հետևում են մեր հաղորդումներին, տեղյակ են, որ ամեն օր մենք միասին մարզվում ենք։ Եկել է մարզվելու ժամանակը, առաջարկում եմ ակտիվ լինել։ Վարժություն, որ կատարում են գնդակի օգնությամբ։ Գնդակը բարձրացնում ենք մինչ գլխավերևը ու իջեցնում։ Կատարեք այն 10-ից 15 անգամ։ Նույն վարժությունը կարող եք կատարել նաև ծողի օգնությամբ։ Ձեռքերը բռունցքով կպցնում ենք իրար ու պտտում մարմնի շուրջ, որպեսզի աշխատեն կոնքերի մկանները։ Հիշեք, որ յուրաքանչյուր վարժություն նպաստում է ինքնազգացողության լավացմանը, առույգացնում մեզ, առողջություն հաղորդում, գեղեցկացնում մարմինը, լավացնում արյան շրջանառությունն ու նյութափոխանակությունը։ Ուստի ցանկալի է մարզվել ամեն օր։ Կատարեք յուրաքանչյուր վարժություն 10-ից 15 անգամ, ընդմիջեք ու կրկին կատարեք։ Հաղորդմանը սպասարկում է Մ. Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Այսօրվա համար այսքանը, իսկ դուք կարող եք մեզ փնտրել յուրաքանչյուր երկուշաբթի ծուրփաթ, իհարկե ATV-ի եթերում։